Видите, какой кошмар. Смотрите, пожалуйста. Идемте. Вот. Вот отсюда очень хорошо видно, смотрите, разрушение дома какой. Это один дом, а это два дома. Это все не один дом, это два дома. Вот. Один это наш, Сараян 28, а это Сараян 26, у дом номер 26. А следующий, вот дом 30. Вот его крыша, видите, что делают? Вот верхний. А это мой дом. Еле-еле я живой остался. Твой дом. Мой дом. Вот этот дом, мой дом. Вот. Поэтому лестницы спустились, бежали в подвал. Ага. Не доезжала подвал и бабах, смотрим, один выстрел был. Да. Раз смотрим, стекло все по запасу. Так делаем раненые, я с товарищем. Я говорю, ты живой? Говорит, да, да, живой. Ничего нету? Нет, говорит. Смотрим, стекло отсюда, вот это же стекло все разбитое. Осталось метров два, и мы подвал. Вот. Նույնիսկ եկեղեցու վրա են կրակում։ Որ սուրբ է բոլորի համար, ինչ հավատի էլ ուզում ես լինել, դա օջախը, հավատի օջախը, իրանք չունեն այդպիսի թշնամական գործողություններ կատարել։ Ճիշտ ասած, վախենում ենք, մարդ ենք զգայություններով լիքը, վախենում ենք, առաջին հերթին մտածում ենք մեր զինվորների մասին, մեր օբյեկտների մասին, մենք էստեղ ինչ կդառնանք, կդառնանք, մեր երիտասարդ զինվորների մասին։ Finish. When that was shot over Abonian, I was in home. Բայց Թուրքիի այդ տարակա մարդկային իրավունքն էլ ավերսում մեզանից։ Եվ չեմ էլ զարմանում, որովհետև տարիներ առաջ տատիկս միշտ ասում էր, Թուրքի իր հացի խմորը երեխայի, հայ երեխայի մանուկի արյունով էր բռնում։ Տատիկս միշտ այդ խոսքը ասում էր, ասում է, սա եղ կացեք, սա եղ, այսինքն զգույշ կացեք, թուրքերը իրենց հացի խմորը հայի երեխայի մանկան արյունով են բռնում։ Հաղթանա, Արցախ աշխարհդուսուր նշան, սիրտս թողել եմ ես քեզ մոտ, աղոթում եմ ամեն առավոտ, որ հայ երկիրը վերադառնա մեզ մոտ, հաղթանու եք։ Ուզում եմ նորից դպրոց մենք գնանք, տերևների պես չլինենք հոմավար, ուզում եմ հայ լսարանի գրկի մեջ ազգովի տոնեք միայն հաղթանակ, հաղթելու եք։ There are a lot of people, more than 1,000 unidentified and...